Այսօր մա մեր հանդիպման ուրեմն թեման կամ նյութը քրիստոնեական կրթությունն է։ Ես երբոր պիտին անայքին առաջարկեցի, որ ես հանդիպման ինքը գար և մեզ խոսեր, մեզ խորհուրդներ, խրատներ տար, ինքը առաջարկեց, որ ես թեմայով մենք խոսենք, և այսօր մենք հավաքվել ենք այդ թեմայով խոսելու, ուրեմն ես արդեն պատարագին ասեցի քարոզի մեջ, ասեցի, որ պիտինանայտը այս ոլորտում շատ վաղուց կա, և 92-93 թվականին ձեր դպրոցում, որ կազմակերպել եք և ձեր նախաձեռնության բուջանքերով, իրաքանչյուրը դպրոց, որ գալիս ենք և երեկին, այսինքն 25 տարի առաջ, երբ որ ես մեր երիտասարդները մի մասը ծնվել էին, մի մասը չէին ծնվել, արդեն այդ կրթությունը գնում էր ձեր դպրոցում, և այստեղ շատ կարևոր բանը, ես նորից ասեցի, ուղղակի չկրկնվեմ, մի հակիրճ ասեմ, ուրեմն մի բան, մեր երկրում ոչ մի բան չի փոխվի, և չի փոխվի, եթե մարդիկ չունենան քրիստոնեական մտածելակերպ, քրիստոնեական աշխարհայացք, Աստծո պատվիրաններին հնազանդվելու, այդ պատվիրանները սիրելու, պահելու, ուրեմն ցանկություն և կանք, ինչքան էլ ազնիվ լինեն, ինչքան էլ ուրեմն նվիրյալ լինեն, ազգանվեր լինեն, բան, մի բան կա, առանց աստվածսիրության ուրիշ որևէ բարի բան չկա, և առանց Աստծո պատվիրանի աշխարհի մեջ որևէ բարի բան չի փոխվի։ Հիմա այսօր մենք հույսեր ունենք այս մեր նոր իրավիճակի հետ կապված բան, բայց եթե ոչ քրիստոնեական մտածելակերպի տեր մարդիկ պիտի ղեկավարեն մեզ, մեր երկիրը, այսինքն քրիստոնեական արժեհամակարգից դուրս է իրանց արժեհամակարգը, բան, որևէ բարի բան չի կարա, չի կարա լինի, արդեն հիմիկվանից դատապարտված ենք, և գիտեք, այսօր ոչ միայն կրողներ լինեն, այլ ընդհանուր իմ կարծիքով պիտի հասարակությունը կրողը լինի, եթե մի 5 հոգի գտնենք այդպիսի մարդիկ, բերենք դնենք քրիստոնեական արժեքներ չկրող հասարակության մեջ, իրենք որևէ բան չեն կարողանալ։ Եկ շատ պարձ բաները, չէ, հիմա մի գողացիր, նա պատվիրանա, մի գողացիր պատվիրանը, մարդիկ շատերը մտացում են, որ գողանալ այլ մենք չենք գողանում, որովհետև որ է մեկի գրպանից կամ որ է մեկի տնից կամ որ է պետական հիմնարկից, ինչ-որ մի մեր բան չենք գողանում, բայց երբ որ մենք պարզ բանա խուսափում ենք մեր հարկը վճարելուց, մեր ուգանքն ու տուժը վճարելուց, ես արդեն գողանալ պետությունից, ես արդեն գողանալ հասարակությունից, գողանալ մեզանից, բայց այստեղ մենք բոլորս պատրաստենք այդ խախտումներն անելու, մենակ թե մեզ մի փոքր ժամանակավոր օգուտ լինի, ինչ անենք, որ հարկը չվճարենք, ինչ անենք, որ տուրքը չվճարենք, ինչ անենք, որ այդ հարկը վճարելու փոխարեն մի ճեղ գտնենք, քիչ վճարենք, հա, շատի փոխարեն, այսինքն մենք բռնված ենք բոլորս այդ մտածմամբ, և քանի մարդ կլինի, որ ասի, չէ, ես ուզում եմ ի վնաս իմ անձնական այս պայի շահի, բայց իշա իմ սերունդների և իմ շահ իշա երկրի, պատրաստեմ, որ շատ վճարելու, հա, չէ, ամեն մի ձեռնարկատեր, ասում եք, կնին ձեռնարկությունը այս օրենքի տակ տանենք, որ ես 4% վճարեմ, այլ ոչ թե 14%, և այսպիսի, այսինքն այս մտայնությունները բոլորը ստեղից է գալիս, էլի, այսինքն մենք լուրջ մտայնության փոխելու խնդիր ունենք, մենք կարանք իշխանություն փոխենք, մարդիկ բերենք, բայց եթե մեր մտայնություն չի փոխում, և այդ առումով շատ ուրախացավ, ենք հիմա որ աղոտք էինք անում, Ինեսայի աղոտքը, որ հնչում էր, սրտից մեջ ուղղակի երանություն եղավ, ասի երանելի այս փոքրիկը, որովհետև մենք այդ տարիքում, գոնե ես այդ տարիքում, դրանք շատ ավելի մեծ տարիքում, հայրը մեր չգիտեի, ընդհանրապես չգիտեի ինչ բան աղոտք, և այսօր երանելի է, որ այս փոքրիկը հայրը մեր գիտի և աղոթում է, և մենք երևի թե այստեղից պիտի սկսի ամեն ինչ, էլի։ Ես նախաբանը ավարտեցի։ Շատ շնորհակալ եմ։ Եվ շատ մեծ պատիվ ունի ինձ համար, այսօր ես Սեղանի շուրջ, Սուրցարքիս, Հարգավանի Սուրցարքիս եկեղեցու երիտասարդների և անդամների համար այս զրույցը անել։ Իսկ այս զրույցը և թեման հատկապես ձեզ համար, իմ մասնավոր ինձ համար շատ-շատ կարևոր է, որը
որի ուղությամբ ես անձամբ այսօր շատ մտահոգված եմ, մեր իրականության մեջ տեղ ունեցող շատ հակասական իրադարձությունները։ Ուրեմն չնայած այն բանի, որ 1999 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության կրթության մասին օրենքը, ես ուզում եմ օրենքի ամբողջ տրամաբանությունը բերել, որ ձեզանից յուրաքանչյուրը իմանա, որ մինչ օրս ինչ եղել է կրթության մեջ եկեղեցու պատմության վերակատարման կամ ներկայության համար այդ ամենը օրենքով է, ոչ մեկի սենց կմահաճյուքը չի կատարվել, այլ բարեհաճ չեն գտնում, օրենքն է ասել։ Տեսեք, եթե պիտի ասեմ, որ այս օրենքի այս նախադասության համար շատ դա գիտեմ, թե ինչ պայքարներ է եղել, յուրան որպես ամուսինս, որպես այս օրենքի նախագծի հեղինակներից մեկը, ինչքան մարդ էր մասնակցում, որ այս մի նախադասությունը մտնի օրենքի մեջ և ինչ պայքարի մեջ մտա, ասեմ, որ Յուրայի կողքին էր Վիգեն Սրբազանը, Արշավիրը Գաբուջյան և եկեղեցու Էշմիածնից մի խումբ մարդիկ հակառակ մյուս հստվար բանակի, Քոչարյան և մնացած։ Ինչ դրվեց օրենքում։ Ասում եմ, կրթության բնագավառում պետական քաղաքականության հենքը ազգային դպրոցն է, որի գլխավոր նպատակը մասնագիտական պատշաճ պատրաստվածություն ունեցող և համակողմանորեն զարգացած հայրենասիրության, պետականության և մարդասիրության ոգով դասերակված անձի ձևավորումն է։ Հայաստանի Հանրապետության կրթական համակարգը նպատակաուղված է հայ ժողովրդի հոգևոր և մտավոր ներուժի ամրապնդանը, ազգային և համամարդկային արժեքների պահպանման ու զարգացմանը։ Այդ գործին իր նպաստն է բերում նաև հայ եկեղեցին։ Այս մի նախադասությամբ եկեղեցին նպավեստ է։ Եվ երկրորդ կարևոր, դրանից առաջ ավելի կարևոր բանը մեր սահմանադրությունն է։ Սահմանադրությամբ եկեղեցի ու պետությունը իրար անջատ են, բայց հայ առաքելական եկեղեցին ունի բացառիկ դերակատարություն, սահմանադրության։ Հիմա 1999 թվականին, երբ ես արդեն տնօրեն էի և մենք ունեինք այդ փորձը, Տեր Գրիգորը և Անահիտը 91 թվականից դպրոցում, Կիրակնօրյա դպրոցում մեր դասընթացներին, որտեղ սկզբից շատ քիչ երեխաներին, բայց հետո աշճանաբար շատացան, հիշում եք քանի դուր էին բացում, շատացան։ Եթե ամբողջ տարական դպրոց։ Այո, տարական էլ, հետո իմ դասարանը 7-րդ ու 8-րդ դասարան էր, բայց մեկ մարդ նման գալիս էին։ Եվ իմ գլխի մեջ հետևյալ նպատակն էր, որ երբ ես լինեմ դպրոցում տնորեն, ուրեմն առաջին գործը, որ ես պետք է անեմ, այս քրիստոնեական կրթությունը դպրոցի այն ժամանակ ընտրովի առարկաներ կային, այդ ընտրովի առարկաների մեջ մտցնեի, ցանկի մեջ մտցնեի։ Եվ շատ լավ հիշում եմ 99 թվականի օգոստոսյան խորհրդակցության, երբ տնօրենները ու վերևի մարդիկ հանդիպում են, այնտեղ մեծ դժվարությամբ ինձ ձայն տվեցին, որտեղ ես մինչև հիմա պահել եմ այդ ելույթը, ասել եմ, այ բոլոր տեսեք նստած եք, քաղաքապետարան, նախարարություն և այլն, ես սեպտեմբերի 1-ից քրիստոնեական կրթությունը դնում եմ դպրոցում, հիմնվելով սահմանադրության և կրթության մասին օրենքի այս դեպքը։ Ոչ մեկը ոչ մի ձայն չհանեց, ես սկսեցի մեր Անահիտը և երեք հոգի, սկսեցինք դասընթացները, եկավ… Այդ ժամանակ դեռ հլը հայ եկեղեցու պատմություն չկա։ Չէ, հայ եկեղեցու, ես դրել եմ քրիստոնեական կրթություն,
Եվ բոլոր դասարաններում։ Բոլոր առաջինից մեկից մինչև 10, այն ժամանակ 10-ից։ Մեկից մինչև 10 դասարաններում բոլոր երեխեքը անցնում էին, մեր բազմաթիվ միջոցառումներ սկսում էին հիմնով Հայաստանի Հանրապետության աղոթքով եւ անցնում էին առաջ։ Ու պարզվում է Չարբախում Եհովայի վտաների որջն է եւ 50-ականների։ Ու դրանք սկսում են իմ դեմ շարժում, բողոք եւ այլն, մինչեւ նախարարություն եւ այլն, ու տեղի ունենում 99-ի հոկտեմբերի 27-ը, բնականաբար ես 10-որ դասի չեմ, աշխատանքի չեմ գալիս, գալիս եմ աշխատանքի, երկրորդ օրը հեռախոսազանգ, այդ հեռախոսազանգը ներկայանում է Շենգավիթի, չգիտեմ, քնչականի քննիչ, այսինչա, ձեզ հրավիրում են քնչական, չգիտեմ, ասում եմ, ինչու, բաբողոք կա ձեր վրա, ես անմիջապես ասեցի, ես հասկանում եմ, ովքեր են բողոքել, ես չեմ գալու, նկատեմ, որ այն ժամանակ ես Ժամկոչյան եմ, եվ այդ քնիչը շատ հանգիստ կարող էր չիմանալ, որ, հա, ասեցի, ես չեմ գալու, երկու պատճառով, առաջին, ես ճիշտ եմ արել, երկրորդ, ես այսինչ կինն եմ, ու մամուսինը 10 օր առաջ, այս խեշմարդու լեզուն կարկանեց, որ լսեց Բաշանգին, պատրեց հեռախոսը, բայց ինչ-որ ժամանակ հետո նախարարությունից ուղարկեցին այդ դիմումը, բողոքը ձեռքներին, քնչական ուղարկել է նախարարություն, ասել է ինքը ձեր գործն է, ձեր գործն է, քնիչների գործ չէ, նախարարը Լևոն Մկրտչյան, կարևոր չէ, Թոփուզյաններ չէ, փոխնախարարը, փոխնախարարը Թոփուզյաններ, այդ որտեղ եկավ 10 լսելու ձենի, հետո եկավ, հետո եկավ, ուրեմն եկան նախարարությունից երկուքի, հիմա ինձ ասում են, որ պիտի քո ուսումնական պլանից այս առարկան հանես, ասում եմ, ինչու, դե որտեն բողոքում եմ, ասում եմ, ենքան մարդ, ենքան բանից է բողոքում, դուք էտ ում եք լսում, որ եսօր հանկարծ Եհովայի վկաներին ու 50-ականների լսեցիք եկաք թղթի հանի, չեմ հանելու, շատ մեծ կրին գնաց, ի վերջո անկեղծ օրեն իմ միարտերն էր տերվում, ես ասեցի դուրս գնացեք դպրոցից, ես այս գործը շարունակելու եմ, դուք գնացեք ինչ ուզում եք արեք, մենք հաղթահարեցինք, ինչպես, այս շատ լավ հիշում եմ այդ Եհովայի վկա ծնողներից մեկի երեխան, մեր աշակերտներ, որը, որ իմ այրը ասում էր, իմ երեխան չպտի մասնակցի, ասում էր, թող չմասնակցի, սա ընենց չի, որ բարտադիր, չմասնակցի, բայց դու գրավոր ինձ գրի, թե քո երեխան այդ նիժանը, որտեղ դիլնի, ով պիտի նրան վերահսկի, որտեղ եթե ինքը դասի չի նստելու, ուր է լինելու, ուրեմն արի ինքը հսկի, մի խոսքով, ասեց չեմ գրի, ասեց չես գրի, քո երեխայի անվտանգությունը ես չեմ ապահովում, է, երեխան ինչ-որ ժամանակ հետո չնստեց, բայց հետո սկսեց նստել, ապսոս Անահիտը չկա, ինքը կպատմի, թե ոնց այդ աստիճանաբար այդ երեխան սկսեց նստել, սկզբից չէր խաչակնքում, աղոտքը չէր ասում, հետո աստիճանաբար սկսեց ասել, և երբ ավարտեց, ընդ որում 4 աղջիկ ուներ այդ ընտանիքը դպրոցում, Եհովայի վկաների ընտանիքը, այո, ուրեմն երբ որ ավարտեց վերջին դասարանում, երրորդ աղջիկն էր արդեն, մինչ այդ իրենք ոչ մի միջոցառում, ոչ մի բանի այդ երեխան չէր մասնակցում, բայց 10-րդ դասարանում մենք տեսանք այս աղջիկը ակտիվացել է, բոլոր բաներին ուզում է մասնակցի, բա, ու վերջում ամբողջ ընտանիքով եկան մեր վերջին քեֆին, և այդ կինը շնորհակալություն ասեց Անահիտին, երեց կինին շնորհակալություն ասեց, որ իրենք դարձի եկան, իրենք գտան իրենց արմատները և ինձ սխալ բաները, և այդպես շատ-շատ ընտանիքներ, ուզում եմ ասել, հետագայում արդեն, երբ վեհապարի և վարչապետի միջև 2002 թվականին
համաձայնագիր է, հուշագիրը ստորագրեցին, դրանց հետո դարձավ հայ եկեղեցու պատմություն, որիդեմ ես շատ պայքարեցի, եկեղեցու պատմություն, այսկե այդ պատմություն նրանք պատմության դասերին անցնում են, ասում են, ինչու կրկնեն։ Սա առարկա է, պատմություն առարկա է, ոչ թե քրիստոնեական դաս իրակություն է։ Իսկ մենք ուզում ենք քրիստոնեական կրթություն տալ, մեր նպատակը դա է, այսինքն իմ նպատակը դա է, եւ շատ նման մտածողների, ի վերջո ասեցին, նույնիսկ վեհապարհիդ եմ հանդիպել, ինքը ասեց, այս եվրախորհրդով արդեն եվրախորհրդի անդամ են դարձել 2001-ին, մենք պարտավորվել ենք, կարևորը անունը չի, կարևորը բովանդակությունը։ Ես համաձայն եմ, որ այսօրվա այդ առարկայի բովանդակությունը բոլորովին էլ այն չի, ինչ մենք ուզում ենք անել, այսինքն մենք ուզում ենք ինչ անել, մարդը ծնված օրվանից սկսում է ընտրություն անել, շատ վատ առարկաներ ալա դնում բերանը, վատ, որտեղ գունավորը, հասկանա, բայց քանի մեծանում է, ինքը այդ ընտրությունը սկսում է մաղել, քրիստոնեական կրթությունը իմ համոզմամբ դա մարդու մեջ իր ողնաշարին կարած, ամրացրած այն զսպաշապիկը պիտի լինի, որ մարդուն ասի, ինչպես ընտրի, գողանա, չգողանա, շնանա, չշնանա, չգիտեմ, այս սա վերցնի, թե նա վերցնի, այս ընկերոջ հետ ընկերություն անեն, սա ուտի, նա չուտի, եւ վերջումը հավատա, թե չհավատա, մարդ է միշտ ցանկացած մեկը ուզում է ինչ-որ մի բանի հավատա, ցանկացած մարդ, բայց այ ինչին հավատա, ինչպես հավատա, ինչպես այդ ընտրությունը կատարի, այ այդ կրթությունը պիտի դնես մարդու մեջ, ինչու եմ իմ մեջ այս բանը դրած, որտեմ աչքս բացել եմ, տատիկիս հետ եկեղեցում եմ եղել, չնայած առաքելական եկեղեցի չեմ եղել, ավետարանչական եկեղեցին եմ եղել, բայց նույնպես քրիստոնյան, ես կարծում եմ, որ իմ տատիկը ինչ որ ժամանակ, երբ Արևմտյան Հայաստանում են եղել, ինքը առաքելական եկեղեցու հալուղ է եղել, բայց որտեղ պապիկս ավետարանականի քարոզիչներից էր, հետո տատս, բայց ինչքան տատիկիս հիշում եմ իր աղոթները, դա նույնն են, ինչ որ մեր եկեղեցիները, իսկ պապիկիս աղոթները մի քիչ տարբեր էին, հա, նրանք, ուզում եմ ասել, երբ որ դեռ փոքր տարիքից այդ կրթությունը տալիս այս մարդուն և համը դնում ես բերանը, այդ համը մնում է իր բերմ և անթատ ուզում է իրեն դուր է գալիս իր այդ կերպարը, որ ինքը այսպիսին է, որ ինքը բոլոր իրեն ասում են, որ ինչ բարի ես, ինչ լավն ես, ինչու այս վատ բան չես անում, դա իրեն դուր է գալիս, ինքը իրեն ավելի է սիրում և իր հավատքի մեջ ինքը գնալով ավելի հաստատակամ և դրանից շահում է միայն հասարակությունը։ Հիմա տեսեք ինչ վտանգավոր պահ ենք ապրում, ցավոք սրտի այս պահին սկսել են շատ խոսել հայ եկեղեցու պատմության առարկան լինի, չլինի, հանել, չհանել, և կան իմ կողմից նույնիսկ հարգված մարդիկ, ովքեր կողմնակից են հանելուն, ովքեր, որոնց հետ ես չեմ կարողանում երկար վիճել, ինչու, որովհետև այդ վեճը գնում է մարդու իրավունքի շուրջը, ես մարդու իրավունքը իսկապես ինձ համար շատ վերին, շատ բարձրարժեք է, բայց երբ որ իրենք ասում են, մարդու իրավունքն է, ուզում է այս կրոնին կհարի, ուզում է այն կրոնին կհարի, ուզում է այս սեռը կընտրի,
այդտեղ արդեն լեզուս փաթ են գտնում Տեր Գրիգոր։ Ասում եմ, լավ, դե ուրեմն մի անգամից ասեք, թող մարդը ինգախի ծնտրի իրա ծնողներին, ու մի ծնվի։ Ընտրի իր ազգությունը, ինչ ազգիապատկանում, ընտրի իր լեզուն, ինչ լեզվով պիտի խոսի, բայց այդ բոլորը մենք ենք ընտրում, ծնողներն ընտրում են երեխայի փոխարեն։ Իհարկե, հիմա դպրոց գնալ չգնալը մարդու իրավունքա թե չէ, ինչու են պարտադրում 6 տարեկանին դպրոց գնալ, շատերը չեն ուզում գնալ։ Այո, ավելին ասեմ, այդ ընտրությունը գնալ չգնալու ծնողին ահասնում և ինքը իր սոցիալական վիճակից ելնելով երեխային դպրոց չի ուղարկում, ընտանեկան օրենսգիրքը իրեն քրեորեն պատժում է։ Պարտադրում է, որ այո, այսինքն չի թողնում ինքը ընտրի, այո, ինքը ասում է, սահմանադրությամբ կրթության իրավունք ունես, որը պարտադիր է, ուրեմն ծնող, եթե չես ուղարկում, ես քեզ եմ պատժում։ Ուզում եմ ասեմ, բաներ կան, որ ընտրովի արվում հետ օրենքները, իրավունքները, իրավունքները մեկնաբանվում է ընտրովի։ Սրա իրավունք չունես պարտադիրը, բայց սրա իրավունք ունես ոնց կուզես։ Ուզում ես սերը տնտրի, ուզում ես հավատը տնտրի, ուզում ես, իսկ այս բաները քանի որ հասարակության մեջ այսօր շատ կան այս խոսակցությունները, և ցավոք սրտի այս վերջին ժամանակներս էլ ինչ-որ դրանց նպաստավոր դաշտ եմ տեսնում, այս կրթությունը դառնում է չափազանց անհրաժեշտ ու կարևոր, և չգիտեմ, ոչ մի կերպ, ոչ մի ձևով, և սահմանադրությունն է ասում, չէ, և օրենքն է ասում, այդ ու ասում է ազգային դպրոց, ազգային դպրոցը որն է, որը իր լեզուն, իր տեսակը, իր մշակույթը, իր հավատը, չէ, դրա շուրջը ամեն ինչ, առանց կդա է ազգային դպրոցի, և այսպիսի խոսակցություններ են գնում, դրանք շատ վտանգավոր են, ու դրա դեմ ուղղակի պետք է կրթության պայքարել, ինչ ճարճ չկա, միայն կրթության, ինչքան մենք մեր բանակը շատացնենք, այնքան կնշանակի նրանց հակնդեմ խոսողները շատ են լինելու, իրենց իրավունքը պաշտպանողները շատ են լինելու։ Այս քրիստոնյական կրթության հիմքը նույնիսկ պիտի գնա դեպի նախադպրոցական կրթություն, այնտեղից պիտի երեխա, այո, մանկապարտեզ, ինչքան մենք այդ կրթությունը տանենք փոքրերին, հասնենք փոքր հասակից, այնքան մենք ամուր ողնաշարով աներեր հայ առաքնական եկեղեցու անդամներ ենք ունենալու, բայց դա ինչպես անել, դեռ չգիտեմ, հիմա աշխատում ենք նոր նախագծի վրա, նախադպրոցական կրթության, կրթության մասին օրենքում կա, բայց հանրակրթության մասին օրենքում արդեն այս կետը չունենք, ընդ որում այս օրենքի, հանրակրթության մասին օրենքի համահեղինակներից մեկը ես եմ, և հանրապետական իշխանություններով, ովքեր պահպանողական էին, բոլոր դեպքերում այդ առումով եկեղեցամետ էին, այո, եկեղեցամետ էին, չանցկացին, այդ կետը չանցկացին, այդ կետը չկարողացան կանցկացնել, որովհետև մենք արդեն շատ ենք խորացել Եվրոպայի մեջ, գենետիկ հակասություններ հակասություններ կան, ու այդ հակասությունները ես կարծում եմ միայն մեր երիտասարդությանը կրթելով, ուժեղացնելով դրանց թեմ առնենք կամ փորձենք շրջանցել։ Հիմա այսօրվա եկեղեցու պատմության ծրագրերի մասին։ Վարդան Սրբազանը հսկայական ջանքեր է դրել դրա վրա, բայց այդ գրքերը գրողներ են, ես երեքին անձնապես ճանաչում եմ, իրենք պատմություն են գրել,
Մասնագետներ են պատմության։ Այո, պատմության մասնագետներ են։ Իսկ օրինակ հրաշալի կլիներ, եթե մենք կարողանայինք Ալեքսանդր Պոսեցու Խրատի թանգարանի գիրքը դարձնեինք դասագիրք, մաչելի, բաժանեինք ըստ տարիքային խմբերի ու յուրաքանչյուր տարիքի երեխաների լեզվով այդ խրատները գրեինք, այդ խրատները անձամբ իմ վրա եմ փորձել հոկտեմբերի 27-ից հետո, երբ ես այդ գիրքը ձեռս ընկավ, ու սկսեցի կարդալ, ես ինձ սենց թափ տվեցի և լրիվ ուրիշ ուղղությամբ սկսեցի, այսինքն այլ կերպ սկսեցի մտածել ու ապրել, որովհետև իր մի խոսքը, որ ասեց բառացի գուցե չեմ հիշի, բայց միտքը հետևյալն էր, որ այդ խրատները վերաբերում էին և անհատին, և առաջնորդին, և ժողովրդին, իշխանությանը, իշխանավորին, ինձ լավ գիտեք, դա ասենց դարձնես փոքրիկ-փոքրիկ բրոշուրներ, ըստ տարիքի դա կարդալ, այդ դա կրմի կրթություն։ Գերմանիայում դպրոցներում կրոն են անցնում, բայց դրա նպատակը գիտեք որն է, որտեղ այնտեղ շատ տարբեր կրոնների մարդիկ կան իրենց հասարակության մեջ, իրենք բոլոր կրոնների մասին դպրոցում երեխաներին սովորեցնում են, այսինքն կոնկրետ քրիստոնեություն չի, ընդհանուր կրոն, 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 որովհետև այդ ինչ է նշանակում, այդ նշանակում է, որ իրենք գիտեն, որ տվյալ կրոնի հավատի մարդիկ, ովքեր հավատում են իրենց կրոնի, իրենց հետ պիտի հաշվի նստել, իրենց հետ պիտի հաշվի նստել, ասենք եթե մուսուլմաններ են քո հարևանները, դու չես կարող նրանց ադատների հետ հաշվի չնստել, որովհետև դա ինչ-որ բանի կրվի բունը, որից իրենք խոսակցում մարդու իրավունքների կրոն են ասնում, հիմա ստեղել են ասնում, ինչի մենք կրոն չենք ասնում, այմ այդ էլ պատմության դասակրքի մեջ ինչ-որ բաներ կա ուսնվանության մասին, ես ինչի մասին, բայց ինչի մենք ընդհանուր առամբ կրոն ասնում, մենք ումից ենք մեր երկում ուզում հենց պետականության տեսակետից, հենց պետականության տեսակետից, եթե պետականության հիմքը հանկարծ, հիմքում հանկարծ այդ սողոսկեն ինչ-որ տարբեր բաները, ուղակի ամեն բան չապելու համար չապման միավորապետ, ամեն բան հասկանալու համար միատ համակարգապետ, որ մեջ պիտի, որնեք պիզիկայի մեջ, հա, ինչի նկատմամբ ենք շարժումը դիտարկում, հա, սիստեմապետ, հաշվարկի սկիզբապետ, հիմա ես հարցերը, որ ծակում է, մենք ասում ենք մարդու իրավունք կամ ես կամ են, նույնցք ես բաների համար, մենք հաշվարկի հիմա ինձ թվում հաշվարկի սպիկիս բուրիչ տեղագնացել, հիմա այդ չգիտեմ ինչ կա, եվրոպական ինչ-որ կոնվենցիաներ բան ես են սարգել հաշվարկի սկիզբը, որի մեջ ոչ աստվածաշնչային, ուրեմն արմատներ և մոտեցումներ բայց այդ բարին ու չարը ոնց ենք, ինչ սիստեմի մեջ ենք, ինչ համակարգի մեջ ենք, մենք տարբերակում չարն ու բարին, ոչ կշերքով ենք չապում չարն ու բարին, ես ախնդիրը։ Եվ էստեղ հենց աստվածաշունչը մեջ տեղից հանում ես,
այլ ի վեր ուստ աստվածային տրված մի բան, որտեղ մարդկային ամեն ինչը փոփոխվող է, մարդկային ամեն ինչը հարաբերական է, իսկ բացարձակ, ուրեմն ճշմարիտ համակարգը կամ կշերքը, որով պիտի չափվի այդ ամեն ինչը, աստվածաշունչն է։ Ալեքսանդրա Բորսեցին առաջնորդի համար ինչ իմաստ եմ բան ասում։ Անխոհեմ է առաջնորդը, եթե մեկի սիրո համար ամենքին ատելի է դառնում, կամ մեկի օգտի համար ամենքին զրկում, կամ մեկի խորհրդին անցալով արհամարում ամենքի խորհուրդը։ Այն ցանկացած իշխանավոր, մեր երկրի իշխանավորին կարող ես սա ասել, որ դու այս ետ նախադասում, եթե ես կան տարիքիցը լսած մինեիր, ապա դու այդ վարկագիցը չէի ունենա, այնպես կանեի, որ քո շրջապատում բոլորի համար արդար լինեիր, բոլորի համար լավ չես կարողներ, բայց արդար լինեիր, որպեսի այս թանայի վերաբերյալ։ Այս հարցի հետ կապված մի հատ բան կա, ուրեմն հիմա ես երեք էր առաջորդ ինչ-որ մտածում էի, հիմա մեր երկրի առաջ տարբեր տեսակի դռները բացված կամ փակված կամ ինչ-որ բաներ, և հիմա ոնց որ թե մեր իշխանավորները բանի նեղ վիճակի մեջ են դրված, երկիր կարող արդյուն ուր գնանք, չէ, երկու բևեռներ կա, մեկը ամերիկյան, եվրոպական բևեռը, մյուսը ռուսական բևեռը, սենց ասեմ, այս երկուսի մեջ, այս երկու քարի արանքում մենք ճազմվում ենք, և երկուսներ, օրինակ ինձ համար, որ նայում եմ, երկուսներ անընդունելի է, եվրոպական ամերիկյան բևեռները տանում են այս չակերտավոր մարդու իրավունքների պղծությունների աշխարը, հա, ռուսական բևեռները կարծես թե այս առումով մի քիչ բարվոք է, այնտեղ այդ ամեն ինչը, բայց նեղ էլ ուրիշ բան, այնտեղ էլ է ստրկատիրական, ճորտատիրական բանն, այսինքն դուք իմ ճորտը պիտի լինեք, էլի, ռուսները այս մոտեցումն ունեն ընդհանրապես, և հիմա որը լինենք, գնանք պղծվենք, թե ճորտ դառնանք, ոչ են ոչ, ոչ են, ես մտածում եմ, մենք պիտի այնքան ողնաշար ունենանք, հա, ղեկավարից սկսած ամբողջ ազգով, որ մենք ասենք, մենք ձերնել ենք մերժում, ձերնել ենք մերժում, մեր ճանապարհը սա է, ճիշտ այդ առումով այստեղ մենք կարենք ասենք, մենք մերժում ենք նաև եվրոպական կոնվենցիաները, նաև ձեր արդատությունների օրենքները, մեր ճանապարհը սա է, մեր ճանապարհը քրիստոնյական ընթացքն է։ Հա, հենց մերժեցին փողերը կկտրեն։ Դե առանց փողի պետք է ապրենք, Լուկաշենկոն ո՞նց է ապրում առանց փողերի, Լուկաշենկոն շատ հարցերում մերժում է, չէ՞, սրանել նրան։ Այո, մերժում է, ինքը ունի մի հատ փիս դագանակ, պատժում է խստորեն բոլոր նրանց, ովքեր հակառակ կարծիքն են ասում, բայց կարողանում է աշխատեցնել, աշխատատեղեր ստեղծել։ Ես չեմ ասում Լուկաշենկոյի օրինակով ապրենք, այդ մի քիչ աշխարհային մտածում է, էլի, փողերը կկտրեն, բայց Աստծո օրհնությունը մեր վրա կլինի։ Հիմա, օրինակի համար, ես մի տեղ կարդացի, այդ Աշոտ Ողորմած թագավոր ենք ունեցել 10-րդ դարում, ասում է Աշոտ Ողորմածի ժամանակ, բանը, թագավորական գանձա տունը դատարկ էր, որովհետև այդ մարդը չէր թողում, որ ընդեղ բան կուտակվի, ինչ մտնում էր, անմիջապես օգտագործում էր երկրի համար, ժողովրդի համար, և միշտ դատարկ էր գանձա տունը, բայց ասում է Աշոտ Ողորմածը ոչ մի պատերազմ տանուն չի տվել, և իրավորոք շատ լավ և վիճակում է եղել երկիրը, ոչ մի անգամ չի պատ, ինչի, որտև աստո բանը, աստո օրհնությունը այդ մարդու վրա եղել, հիմա մենք ստեղ ասենք, փողերը կկտրեն, մենք իրենց փողով ենք ապրում, ամբողջ աշխարհի փողը բերեցին, լսեցին Հայաստան, այսքան տարիներ, չէ, հիմա, և եթե ինձ թվում է, եթե մենք հիմա, ես չգիտեմ, այդ տվյալներ չեմ տիրապետում, բայց վստահ եմ, որ աշխարհի որևէ երկրում, չեմ ասում այն արաբական նավթարի երկրներ, իրանց հանած, աշխարհի որևէ երկիր մեկ մարդուն մեկ շնչին ընկնող, ուրեմն նյութական արժեքներով, այնքան հարուստ չի, ինչքան Հայաստանն է, որ այդ օլիգարխների, միլիոնատերերի ու միլիարդատերի փողերը բաժանենք ընդհանուր ժողովրդի քանակի վրա, ունեցվածքը, մերը բավականին բարձր թիվ է ստացվելու, շատ երկրներ, ինչքան երկիր կա աշխարհում, որ այդքան միլիոնատեր ունենք, ինչքան մենք ունենք, կողքիներ սովածներ ունենք, ինչքան, այս առումով ուզում եմ ասում, շատ մեծ
փողեր մտավ Հայաստան այս 30 տարիների ընթացքում, բայց ինչ փոխվեց, ապրեցինք նրանով, այլ ժողովուրդը չի ապրում, էլի չի ապրում, այսինքն փողից կախված չի, նույնիսկ որ դրանց գրանտները, բաները, տված այդ ողորմություններն էլ կտրվի այդ եվրոպական կամ ռուսական, մեկ ամենք առանց դրա էլ ենք ապրում, թերևս ավելի լավ գիտեք, ողորմություն տալով մեզ սովորեցնում են չաշխատելու, այլ աղքատ մնալու, բայց երբ որ մենք այդ ողորմությունները չենք ունենա, մենք սովորենք աշխատել։ Մենք կարծում եմ, ինչքան մենք գնանք այսօրվա քաղաքակրթության ընթացք, այնքան, ոչ թե ես եմ կարծում, փաստնա, այնքան մարդությունը գնում է դեպի Սոդոմ Գոմոր, այո, այո, և մարդության պատմության մի օրինակը է նախ այն Սոդոմ Գոմորի պատմությունը, ուզում ա պիտի կրկնվի, այսքան քարոզում ենք, այսքան ասում ենք, այսքան ուզում ես դարձի բերեն, մեկա մարդությունը գնում այդ, գնում ա ինքը իրեն կործանելու ճանապարհով, ոնց զերծ մնաս սրանից, ոնց զերծ մնաս, միայն կրթությամբ, միայն, երբ կրթությունը մեր դպրոցներում, նախ այդ կրթողները իրենք լինեն հավատավոր մարդիկ, իրենք իրենց կերպարով, օրինակով ներկայանալի լինեն։ Մի հատ ես օրինակ եմ ուզում բերել, ուղղակի օրինակ, Նուրան Սրբազանի քարոզից, ասում ա 1918 թվականին Ռուսաստանում, Մոսկվայում խորհրդային իշխանությունները հավաքել են մարդկանց մի մեծ դահլիճի մեջ, Մոսկվայի ամենամեծ դահլիճի մեջ, իրը մի քանի հազար մարդ են հավաքել, և ինչ-որ մեկը համայնավար մի հատ առաջնորդ, խոսումը Աստված չկա այդ թեմայով, աթեիզմ, հա, այսինքն ինչ որ գիտեք, այդ Գյուլնարդատի պապի պատմություններն են եղել ձեր իմացած, էս, երկու ժամ քարոզումը, քար լռություն, վախեցած, սա լսում են էլի, ու ոչ մեկ ձեն չի անում, լուր լսում են երկու ժամ, երկու ժամ խոսելուց հետո, այս մարդը ասում է, հարցեր ունեք, սաղ դալիճում, սաղաց, այն դալիճի վերջից մեկը վախեցած, ձեռը հարցասը, նկատում են ասում են, ասա, վերակենդում ասում է, Քրիստոս վասկրես, ամբողջ դալիճը ոտքիականում ասում է, Վայիստինու վասկրես, հիմա հասկանում ես, ատենց ա եղել ժողովրդը, բայց ես 70 տարի սարքել ենք ասած լիբերալներ այդ ժողովրդին, հիմա ինչ ա պետք անել, պետք ա վերականգնել այդ, եղել ա մարդիկը տենց են ապրել, հասկանում ես մեր պապերը, իր գոնե պապեր տատերից հիշում եմ, առանց խաչակ ընկրելու, առանց Աստծո, առանց բանի սեղան չեն նստի, ու քայլ չեն անի, ոչ չեն գցի, երեսներին ջուր չեն խփի, բա ո՞նց եղա, որ մենք հիմա ասում ենք այդ ավելորդությունը մեր կյանքում։ Եվ գիտեք, մի ֆիլմ կար այդպես, այդ Մուդի ինստիտուտ կար, կարող է այդպես հոգևոր բաներ էին, աստվածաշնչային, ամերիկյան բաներ, բողոքական, բայց այդպես բաներ էին նկար, ուրեմն այդ ֆիլմերի շարքում մի հատ շատ հետաքրքիր ֆիլմ կար, բոլոր 5 քաղաքակրթություններն ա ցույց տալիս, որ իրենց այսինչ մեծ թռիչքների են հասել, չգիտեմ սկսած այդ բաբելացիներից, ռոմեական քաղաքակրթություն, չգիտեմ ասորեստան, ամերիկյան են ինկերի բաների ինչ, ու այդ մայաց հեղերը բան, թե իրենց ժամանակի մեզանից ահագին տարիներ առաջ ինչի են հասել, ցույց ա տալիս փաստացի, գանգեր են հանել, վրան վիրահատած, այսինք են ժամանակ գանգ են վիրահատել այդ մարդիկ, ու չգիտեմ 1000 տարի առաջին, այսինք ինչեր են հասել, ու այդ քաղաքակրթությունները բոլորը վերացել են պատմական բեմին, ու ուսումնասիրություն է, թե ինչը պատճառ եղավ այդ քաղաքակրթությունների վերացմանը, տարբեր գիտնականներ, բաներ տարբեր պատճառներ են բերում, ասում են ինչ-որ ճանապարհների տեղը փոխվեց, դուրս մնացին սրանք, կամ էս փոխվեց, կամ պատերազմ էս էս էլ, ֆիլմի վերջում ընդհանուր եզրահանգում անում, բոլորի կործանման պատճառը մի բանն է եղել, բարոյական արժեքներից աստվածային հեռացում, մեղքը։ Պարզվում բոլոր երկրներն ունեն իրենց կրթության, ռազմավարության նշանաբանը, մարդը, երբ որ պարապ ավանում,
սկսմանդենց հիմար բանների հետևից գնալ, մենք համապատասխան ենք, մենք մեր հայացքները բրնում ենք, մեր համայացքները չիմ, մարդը պիտի պարապ չմնա, մարդը ենքան զբաղված լինի, տղամարդը իրա գործի մեջ, որտեղ բաների ժամանակ չունենան, որ իրենք զբաղվեն երեխեքի դաստիարակության, որ իրենք զբաղվեն իրենց կենցաղով, տնով, տեղով, իրենց կարևոր խնդիրներով, կարևոր, Տեր Տաճատը ողորմի իրեն, լավ էր ասում, ասում էր, ես մեր տան ամենակարևոր հարցերով եմ զբաղվում, թե ընտրություններին, որ կուսակցությանը մեր ձայնը պիտի տան, թե ամերիկայի պրեզիդենտ ով պիտի լինի, թե ամերիկանի քաղաքակրթություն պիտի վարի մերձավոր արևելքում, իսկ ինձ տան անկարևոր հարցերով, թե տունը երբ պիտի վերանորոգենք, մեքենան երբ պիտի նորը գնենք, երեխեքի ոչ պիտի ամուսնանք։ Քիչ առաջ Տեր Հայրը շատ կարևոր նախադասություն ասեց, ասեց բարոյականության արժեք, բարոյական արժեք լինեն կարևոր, հիմա քանի որ եկեղեցու քարոզչությունն էլ բարոյական արժեքների շուրջ է, դրա համար մենք հենվում ենք մեր եկեղեցու վրա, բայց դա չի նշանակում, որ մարդ համար բարոյական արժեքները կալելու ճանապարհը միայն եկեղեցու միջով։ Ես հենց սա եմ ուզում ասել։ Իհարկե, այդ մենք ուզում ենք, որ այդպես լինի, բայց եթե այդպես չի, կարևորը նաև, որ մարդը բարոյական արժեքները ճանաչի։ Մարդու իրավունքը, այսինքն իմանան, որ պարագայում պիտի ասեն, սա մարդու իրավունքա, որ պարագայում սա իծնը քեզ տված է, դու այդ ես, դու աշխարհ ես եկել, որպես հայ, ես ծնողը, ես մայրդ, ես հայրը, ես հավատդ, ես ուսերը, ես բաներից դուրս, եմ որ ասում խելքից պիտի գա, ընդհանրապես չեմ հասկանում այդ զրույցները, որտեղ մենք չենք լսել այդ մասին, ու հիմա նորությունը այս անբարոյական բանի վրա, այս պիղծ բաների վրա, իսկականից ոնց որ գժված լինեմ, բոլոր տեղերում այդ դա ամենակարևոր խնդիրն է դառել, դե այդ նոր չի, դա լավ մոռացված հիմնա, Սոդոմ Գոմորը, այո, այո, Սոդոմ Գոմոր անցած օրը խոսում ենք, Տեր Հայրը ներկայացրել չէ, դեռ ի՞նչ է, Սոդոմ Գոմոր, երբ որ հրեշտակներն եկան, Հովտի տանը հյուրընկալվեցին, ուղղակի սևով սպիտակի վրա Աստվածաշնչում գրված է, հրեշտակներն եկել էին տղամարդու կերպարանքով, որպես տղամարդիկ էին, քաղաքի բնակչություն ասում հավաքվեց, շրջապատեց Հովտի տունը, դուրս ծեցեցին, Հովտին դուրս քաշեցին, ասեցին քո այդ հյուրերին դուրս բեր, որ մենք իրանց հետ կենակցենք, այսինքն այս էլ լկտի, այսինքն նոր բան չի է, քանի հազար տարի մեզանից առաջ այս վիճակին հասած, հատուկ բան է, եւ դրա վերջը ինչ է, Աստվածաշունչն ասում է, կրակը թափեց, ամեն ինչ վերջացավ, կամ կրակը կթափի, կամ ջուրը կքշի, մենք էլ տարբերակ չունենք, պիտի ամեն մեկս մեր բաժին դրախտի կտորը, այդ կրթության արժեքը որն էր, որ դպրոցի մթնոլորտը փոխվեց, ինչպես են դպրոցում, ենպես էլ ես դպրոցում, այդ մթնոլորտը ստեղծեց բարության ու հանդուրժողականության մի միջավայր, որտեղ մենք շատ հեշտությամբ ներդրեցինք ներառական կրթությունը. Այս դպրոցը առաջին դպրոցն էր, որտեղ հաշմանդամություն ունեցող երեխաները և չունեցող երեխաները իրանից սկսեցին սովորել, ու մենք դա անցնցում անցանք, հա Անահիտ, մեր դպրոցի մասին հոսքը, հա, ես քրիստոնեական կրթության մասին եմ բերած արդյունքները, և ասեմ, որ 99 սեպտեմբերից մենք 3 ծրագիր միաժամանակ մտցրեցինք, քաղաքացիական կրթությունը, մարդու իրավունք, որը շատ կարևոր է, քրիստոնեական կրթությունը, նույնպես իրավունք, որը շատ կարևոր է, և ներառական կրթությունը. Այս երեքը իրար հետ նույն տարին մտան, և
Որոն են խնդիրները, որ հետագան ուրիշ դպրոցներում առաջացել էին եւ մարդիկ ասում էին, գիտեք, երեխեքը լավ չեն նայում, բան չեն անում, մենք դա անցնցում անցկացեցինք, որտեղ զուգահեռ քրիստոնեական կրթություն էր գնում։ Այսինքն այս դասին իրենք սովորում էին, ինչպիսի բարոյական արժեքներ պիտի ունենա մարդը հասարակության մեջ, այն մի դասին սովորում էին, ինչպես պիտի վերաբերվես ուրիշի առանձնահատուկ տեսակի նկատմամբ, որ նա էլ այդ տեսակը, որպես քրիստոնյա դու նրան ինչպես պիտի ընդունես, նա որպես այն, մի խոսքով, այս շաղախը այդ միջավայրը, մթնոլորտը ստեղծվեց շնորհիվ քրիստոնեական կրթության։ Հակասում որ իրապես այսօր նաև դպրոցը միջև այսօր կա։ Այո, էլի առաջի դասարանից։ Այս հիմա երկրորդ դասարանից, այդ որ հայոց, բայց ոչինչ, էլի բավականին իմ գոլեգա դասվարները նույնիսկ առաջինից են իրենք, այսինքն նախապատրաստում են, ասենք դես հայրները սովորում ենք բան, էլի փակասում որ երկրորդ դասարանից, եւ այսօր ես օրինակ տեսնում եմ պտուղները։ Նայք, երբ որ վեհապարը եւ վարչապետը ստորագրեցին այդ ուշագիրը եւ դարձավ հայ եկեղեցու պատվություն, չգիտես ինչի որոշեցին 4-րդ դասարանից դասարան։ Հիմա սկսեցի դրա դեպքը։ Երեք պատմական առարկաների 4-րդից էին սկսում, էլի, երրորդում են տարականում հələ պատմություն չկար, չէ՞։ Ես չգիտեմ, այդ նշանակում իրանք պատմություն են դրել, որին դեմ։ Հիմա ասում եք, կարող եք ինձ բացատրել։ Ինչի 4-րդ դասարանից։ Ինչու ոչ առաջ։ Ասմա, ինչի ոչ առաջի դասարանից։ Ասի, որտեվ կրթությունը առաջի դասարանից է դնում։ Իսկ կրթությունը սա պատմություն չի։ 52 դպրոցում երկրորդ դասարանից, հա, որովհետեւ այն միտումով էր, որ հետո կամած-կամած բոլորը, այո, բոլորը, բայց հիմա կարգերը փոխվեց, հիմա ուզում են երևի դերի չեն։ Հիմա հասել ենք 52, բայց ասեմ, երկրորդ դասարանի երեխեքի մոտ, երկրորդ դասարան ինչքան էին այն ժամանակ 8 տարեկան, եւ 7-ի դրվում դպրոց։ 8 տարեկան առաջագործության պատմությունն եմ պատմում, Աստված առաջի օրը երկրորդ օրը, բան վերջը պատմեցի, հիմա երեխեքից մեկ ասեց, հարց ունեմ, ասեցի, ասա բալես, վեր կացավ, ասում է, իսկ ինչու Աստված ստեղծեց աշխարհը, ու հարց ուտել, ասում է, ինչու է Աստված ստեղծեց աշխարհը, ես հիմա մտածում եմ, որ ես երեխուն պատասխան գիտամ, որ ինքը հասկանա, բավարար է, այդ ընթացքում հենց ես սենց մի պաուզա արեցի, մեկ է կողքի աշակերտը սենց ձեռը բարձրացնում, ասի լավ, այս էլ հարց կտամ, ինչ ես էլ հարց կտամ, նրա հարցի պատասխանը բան կանեմ, էլի, մեկ էլ, ասի ինչ, դու ինչ ես ասում, բարես, ասեց ես ուզում եմ պատասխանել իր հարցին, ոխ, ասեցի, պատասխանի, ինձ օգնեց, էլի, ասի պատասխանի, երկրորդ դասանի աշակերտ, մի հատ նախադասություն ասեց, եկացավ կանգնեց, ասեց, որովհետև սիրում էր, ու նստեց, ուրիշ բան չասեց, ուրեմն սա ամենամեծ աստվածաբանական պատասխան է, Աստծո սիրո արգասիքն է աշխարհի արարումը, արարչագործությունը Աստծո սիրո արգասիքն է, երկրորդ դասանի աշակերտ եկացավ, ասեց, որովհետև սիրում է, ու նստեց, ուրիշ բան չասեց, չէ, բացատրեց, ասեց, որովհետև սիրում են, ու նստեց, ուրեմն մենք մեկ-մեկ այդպես տարանջատում ենք, խոսում ենք, ասում ենք, կրթություն դաստիարակություն։ Ես էս հարցն ունեմ, դուք որպես այդ փորձառու մասնակից այդ ոլորտի, ուրեմն սրանք ինչպես են իրար հետ հարաբերվում կամ ոնց են իրարից տարանջատվում, ինչ բան է կրթությունը, ինչ բան է դաստիարակությունը։ Ես ուղղակի մտածում ունեմ, այդ մտածումը ես ուզում ասել, կրթությունը միջոց է դաստիարակության համար, թե չէ, այդպես չի, ուրիշ կերպ են սրանք իրար հետ հարաբերվում։ Դասերակությունը կրթության մի մասն է։ Դասերակությունը կրթությունը ամբողջությամբ մեջ նաև դասերակություն։ Կրթությունը գիտելի գումարած դասերակություն։ Այդպես իմ մեջ է դա։ Գիտելի գումարած դասերակություն դա կրթությունն է։ Իսկ կրթությունը դա մարդու կարողություն, գիտելիք, հմտություն և արժեքներ, սա է, մա որպեսի դու այդ արժեքները, գիտելիք,
կարողություն, հմտություն ու արժեքներ այս ամբողջ տաս, դու դիտաս նրանց կրթություն ու արած դասերություն։ 2000 թվականների ես հետաքրքրվում եմ քրիստոնեական դաստիարակություն, հա, ուզում եմ իմանալ մեր հայոց իրականության մեջ ինչպես է եղել քրիստոնեական դաստիարակություն, եւ մի հատ գիրք կտա բանը հայ կաթոլիկների, հա, եթե չեմ սխալվում, հայր Հացունի ինչ տես մի վարդապետի, որ ուսումնասիրել է ընդհանուր հայոց այն վաղեմի նախաքրիստոնեական շրջանից մինչև ինչ որ իր օրերը, ուրեմն դաստիարակությունը, կրթությունը, եւ ուզում եի հասկանալ, լավ, քրիստոնեական դաստիարակությունը ո՞նց են իրականացրել հանրակրթության մեջ, հանրակրթություն ասած դպրոցներում, ո՞նց իրանց օրինակով, ուրեմն ես հասկացա, որ այսպես հատուկ դիսցիպլիններ, հատուկ բաներ չեղել, ի՞նչ ա եղել հիմնական մեթոդը, հիմնական միջոցը, դպրոցում կարդացել են Աստվածաշունչ, այս ա եղել, դե բնականաբար որ կարդում են նաև ուսուցիչը բացատրել, ա մեկնաբանել, ա այս ուսուցիչի կերպարն ա եղել, ուրիշ բան չեղել, Աստվածաշնչի վրա են կրթվել, ուղղակի բուն Աստվածաշնչն են կարդացել, հատուկ առարկաներ, բաներ չի եղել, ուղղակի դրել են Աստվածաշնչը, կարդացել են դպրոցում։ Դասերակությունը առարկա չի կարող լինել, դասերակությունը դա գաղափարա, բարոյական, հիմա ասած ես ձեր ասածն ա, համ կրթությունը, համ գիտելիքը Աստվածաշնչային, համ էլ իր բարեոխոսությունն ա, իր արժեքներն ա, դասերակությունը, դասերակություն պլյուս գիտելիք հավասարի գործություն։ Ինձ համար դաստիարակությունը դա ճիշտ մանկավարժն է, որը արժեքները կրում, որը փոխանցում է, այսինքն այդ երեխաները, աշակերտները, ում հետ են շփվում, ինչ կերպարներ են, ովքեր են իրենց համար օրինակներ, հերոսներ, հերոսներ։ Սթիվ Ջոբսը գիտես ինչ է ասել, Սթիվ Ջոբսը ասել է, ասա ով է քո հերոսը քո կյանքում, ես կասեմ, թե դու ինչ արժեքներ ունես, հա, արժեքներն են կարևորը, թե հեքիաթ են կարդում, գրականություն են անցնում, էսերանում է ասացաշունչ, ինչ որ կարդում ես, այնտեղ բոլորը հերոսներ են, եւ այդ հերոսներից յուրաքանչյուրը ինչ որ մի բան դնում ա քո մեջ, հիմա կախված նրանից, թե այն մարդը, որ քեզ այդ բաները մատուցում ա, ինքը ինչպիսի կերպար ա, ինչ օրինակ ա, ով ա իր հերոսը, այդպես էլ ինքը երեխային կդարձնի այդ հերոսը։ Շատ լավ, ամփոփենք, ես, հա, Ժորժ ջան, ինձ թվում ա ձեր բոլորի անունից արտահայտել եմ շնորհակալություն հայտնենք Տիկին Բաշյանին այսօրվա համար, որ ժամանակ տրամադրեց, մենք շատ բաներ իմացանք, լսեցինք, սովորեցինք այսօր, եւ ուզում եմ մեր բոլորի կողմից մի գիրք նվիրել Տիկին Բաշյանին, այս գիրքը կարծում եմ քրիստոնեական կրթության հետ կապ ունի, ինչի կապ ունի, ուրեմն այս գրքի հեղինակը Խաչատրյան Անժելան է, շատերի ճանաչում եք երևի Անժելային, հա, ուրեմն լրագրող էր Անժելան, հիմա բան երեխա է մեծացնում, բայց ինքը այս գիրքը գրել է, ինչի եմ ասում կապ ունի այս գրքի հեղինակը, ուրեմն տարիներ առաջ, երբ որ մենք Կիրակնորիա դպրոց ունենք Կինո Հայրենիքի տարածքում, Անժելան ինքը արդեն մեծ էր, ինքը ավելի երիտասարդ էր, բայց ինքը իր փոքր եղբոր ձեռքից բռնած, ոչ թե մայրը, հայրը, ինքը բերում էր եղբորը Կիրակնորիա դպրոց, այդտեղից սկսեց, եւ այդ եղբայրը հիմա քահան է, տերոշականն է, որ ծառայում է Ռումինիայում, հա, այսինքն Անժելան իր եղբորը Կիրակնորիա դպրոց սկսեց բերել, հետո եղբայրը վերջը դարավ բան, ցանկակարդ Կարոս Խոսակը, ուրեմն ինքը որ լրագրող էր, ռադիո հաղորդումներ էր վարում, քահանաներ էր հրավիրում, եւ այդ ամեն ինչի արդյունքում ինքը այդ քահանաների այդ հանդիպումները դարձրել է այսպիսի գիրք, Քարոզ գիրք կամ այսպիսի մի բան։ Շատ շնորհակալ եմ։ Պահպանյասում ես Քրիստոս Աստված մեր ընդհովանյաստուք եւ պատվական Խաչի Վտքովի խաղաղության, Ֆերկե Հերևել Եվաներևույթ Թշնամուին, արժանավոր Եղովության փառավորել սկեր Բորին Սեփոխ, արժան եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, հայրը, որ ունիս սուրբ երիցիանքով
Եկես ցերքայցուն քո, երիցին կամք քո, որպես երկին սևերքրի, ըսված մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիր զմեզի փորձություն, այ փրկիազ մեզի չարեն, զիքո է արքայություն և զորություն և փառք Հավիտյանս, ամեն։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, միշտ պատրաստ եմ։